Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Մեկ անգամ եւս ցանկանում եմ հիշեցնել, որ ամսի 11-ին ժամը 17:00-ին Ազատության հրապարակում ունենալու ենք միասնության համազգային հանրահավաք, որը կազմակերպում է Ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Այդ հանրահավաքի ընթացքում մենք խոսելու ենք ուժեղ Հայաստանի մասին։ Եթե անտարբեր չես մեր հայրենիքի նկատմամբ, իրականում ցանկանում ես ուժեղ Հայաստան, ուժեղ տնտեսությամբ եւ արժանապատիվ կյանքով, ապա անպայման մասնակցիր այդ հանրահավաքին։ Ելնելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Ստոպ, Նիկոլ Փաշինյան։ Պատերազմ չի լինելու, որտեւ իշխանության է գալու Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը, որը ապահովելու է կայուն, հարատև եւ ուժեղ խաղաղություն։ Փոփոխություն անպայման լինելու է, մենք անպայման ունենալու ենք ուժեղ եւ հարատև խաղաղություն, որը բերելու է Սամվել Կարապետյանը։ Ուժեղ Հայաստան։